Նենսի Թելֆեր, Մեսա Բրևիս. Մեսա Բրևիսը պատարակ է, բաղկացած 4 մասից. Քիրիե, Գլորիա, Սանկտուս, Ագնուս Դեի. Քիրիեն պատարակի միակ հունարեն հատվածն է, բաղկացած 1 նախադասությունից. Տեր Ողորմյա. Գլորիան Աստծո փառաբանումն ու գովերքն է. Սանկտուսը Տիրոջ Սուրբ եւ Ամենազոր լինելու մասին է. Ագնուս Դեի բառացիորեն նշանակում է Գառն Աստծո. Այս հատվածը Քրիստոսին ուղված ողորմության աղաչանք է։ Kyrie eleison.
Սեֆարդների ժողովրդական երգ, Վարդը ծաղկում է։ Երգը Մայիսյան վարդին նման փտած սիրո մասին է։ Ալեքսանդր Հարությունյան, մանկական աղոթ։ Սակավ բարեր ու փոխարենը մեծ հավատք պարունակող մանկական երգ աղոթք, ուղված գթասիրտ տիրոջը։ Oh.
ճիշտ էդ, Սուրբ Աստվածամայր, հոգևոր երկաղոտք, ուղված Սուրբ Աստվածամորը։ Կոմիտաս, Գարունա, սիրային երգ է, որն այսօր մեզանում ընկալվում է որպես հայ ժողովրդի խորը վշտի արտացոլումը։
Կիլիկիա, մշակումը Երվանդ Երկանյանի։ Կիլիկյան հայրենիքի հանդեպ կարոտով լցված պանդուխտի երգն է, որում նա իր իղձն է հայտնում հայրենին երկիր վերադառնալու և մահն այնտեղ դիմավորելու մասին։ Կոմիտաս, օրհնյալ է Աստված։ Օրհնյալ է Աստվածը խնդումնալից մի հատված է պատարագից, որում գովերգվում և փառաբանվում է ամենազոր փրկիչը։ Yes.
Emilio Dublanc, երկու սպանված աղավնիների համար. Այս երգը բնության և կյանքի լացն է երկու սպանված աղավնիների, սիրահարների համար. Դավիթ Հալաջյան, Լուսիկ. Այս ստեղծագործությունը թախիծով պարուրված երկպատկեր է, որում հեղինակը երազում է միայնակ շորարալով սարը բարձրացող իր սիրեցյալի մասին։ Thank you.
Առաջին բաժնի ավարտին կհնչի հիշենք ու պահանջենք ստեղծագործությունը։ Երաժշտությունը Արմինե Կարապետյանի, խոսք Կարո Վարդանյանի։ Այս ստեղծագործությունը նվիրված է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Thank you.
Նուբար, նուբար, մշակումը Թաթուլ Ալթունյանի։ Սիրո երգ է, որում գովերգվում են նուբար անունով աղջիկա, գեղեցկությունն ու հմայքը, համեմատելով բնության պատկերների հետ։ Ռոջերս, Ալպյան ձյունածաղիկ։ Երգը երաժշտության հնչյունները կինոֆիլմից է։ Ալպյան ձյունածաղիկը խորհրդանիշն է հայրենիքի, մաքրության, նոր կյանքի, հույսի և խաղաղության, ինչին և նվիրված է երգը։ Thank you.
Լորիկ. Լորիկը քարաձան ֆուգա է, որի հիմքում Լորիկ ժողովրդական երգն է. Շելդոն Սեկունդա, Դոնա Դոնա, երգն ազատ լինելու երանելիության մասին է. Oh,
Աբրահամ Ամզալակ, յալլա յալլա։ Հայրենիքը դատարկ եւ իմաստազուրկ է առանց իր ժողովրդի։ Այս երգը կոչ է բոլոր բանդուղներին վերադառնալու եւ ապրելու հարազատ հողի վրա։ Յոել Էնգել, Անձրև, թեթև ու լուսավոր մի երգ Անձրևի մասին։
Joe's Feliciano, լսիր հորդարատ անձրևը։ Այս երգում անձրևը խորհրդանշում է կյանքի ընթացքը, որի ամեն մի պահը, կաթիլը, պետք է ապրել սիրով, քանի դեռ մահը չի ընդհատել այն։ Սիրո աստվածուհին է, ում այս երգում գոհունակություն ենք հայտնում իր ողորմածության համար։ Oh,
Թինգ, մշակումը Էրանդինուրի, փխրուն։ Ամեն բռնություն եւ վայրագություն մարդկանց փխրուն հոգիներում տխրություն է թողնում, որը չի անցնում անգամ շատ տարիներ անց։ Այս երգը մարմնավորում է այն հույսը, որ մի օր կդադարեն պատերազմներն ու աշխարհում կտիրի խաղաղություն։ Ռեշթեր, մինչ վաղը։ Այս երգն անավարտության և շարունակականության խորհուրդը կրող մտորում է կյանքի, սիրո և երաժշտության մասին։ Thank you.
հեշտ էր, ինչպես կավը կավագործի ձեռքում։ Երկը մամնավորում է այն միտքը, որ մենք բոլորս Աստծո ձեռքերում ենք, ինչպես կավը կավագործի ձեռքում։ Well, what can I say? This concert is very meaningful for me.
Ես լսել եմ այս երգչախումբը 13 տարի առաջ եւ միանգամից սիրահարվել։ Հետո հրավիրեցի մայստրոին Իսրայել վարպետաց դասերի, իսկ հիմա այստեղ եմ, այս հրաշալի երգչախմբի հետ աշխատելու համար։ Բազմիցս ասել եմ, այս երգչախումբն այլ մոլորակից է։ I believe that culture is a very important pillow. Ես հավատացած եմ, որ ազգն առանց մշակույթի չի կարող գոյատևել, իսկ մշակույթին հարկավոր են սյուներ։ Տիգրանն այդ սյուներից մեկն է. Without culture cannot survive. And this is a very important pillar to your culture. I also want to say that coming here at this time with the centenary of the Armenian genocide meant a lot to me also. Իմ այցը համընկել է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների հետ, որը շատ կարևոր է ինձ համար։ Մենք երկու ազգերս այնքան տառապանք ենք գրել 20-րդ դարի ընթացքում։ Հայոց ցեղասպանությունն առաջինն էր, որին ավելի ուշ հաջորդեց Հոլոկոստը։ Ես ուզում եմ վստահեցնել, որ Իսրայելի ժողովուրդը ձեզ հետ է, հերթը քաղաքական գործիչներինն է։ They believe. We must wait for the politicians to join. My first glimpse. Հայ ժողովրդի մասին առաջին անգամ իմացա, երբ երիտասարդ տարիքում կարդացի Մուսալարան 40 օրը։ Եվ այդ օրվանից ամեն անգամ Հայաստան բառը լսելիս իմ ներաշխարը տակնո վրա է լինում։ Every time the word, the name Armenia rang a string in my soul.